Անինքնավստահության պատճառները. Օգտվում եմ 168-ից։ Ժամանակակից աշխարհը հեղեղված լինելով շաբլոն կերտված կերպարներով հնարավորություն չի տալիս իր տեսակի մեջ առանձնահատուկան հատին լինել իր բնությանը հավատարիմ։ Մարդն անընդհատ ստիպված է այդ ընդունված կերպարների նմանվել, ոմանք գիտակցաբար, ոմանք էլ ենթագիտակցաբար, որպեսզի հասարակության մեջ ընդգրկված և ընդունված լինեն։ Նմանակելիս մարդ ինքնաբերաբար սկսում է համեմատվել, իսկ համեմատությունը երկու գիտակցման է մատնանշում, կամ կերպարի նման լավն եմ, կամ նրանից վատը։ Այն մարդիկ, ովքեր չեն համապատասխանում կերպարի չափանիշներին, աստիճանաբար սկսում են իրենց մեջ թերություններ փնտրել, դառնալով անինքնավստահ։ Անինքնավստահության առաջացմանը կարող են հանգեցնել տարբեր պատճառներ, ծնողների գենետիկական կոդը, ոչ ճիշտ դաստիարակությունը, շրջապատող միջավայրի բացասական ազդեցությունը, զանգվածային լրատվամիջոցները։ Փորձենք հասկանալ դրանցից յուրաքանչյուրի կարևորությունն ու ազդեցությունը։ Ծնողների գենետիկական կոդ. Ինչպես բնավորության մի քանի գծեր, այնպես էլ ինքնավստահության պակասը կարող է ժառանգվել ծնողներից։ Եթե ծնողներից գոնե մեկն ունի անինքնավստահություն, հետևաբար երեխան նույնպես հակված կլինի անինքնավստահության և հասարակության մեջ կլինի պակաս նախաձեռնողու համարձակ, քան իր հասակակիցները։ Սակայն նույնիսկ այս անելանելի թվացող իրավիճակից կա ելք, գենետիկան կարելի է փոխել, զարգացնելով ներքին համարձակությունը և անձնային ամրությունը։ Սխալ դաստիարակություն ամենակարևոր նախապայմաններից է, քանի որ ծնողները անգիտակցաբար կամ գիտակցաբար երեխայի առարկը գնահատելիս նախատում են, ասելով հետևյալ արտահայտությունները. «Դու չես կարող, միշտ սխալ ես անում, չդիպչես, հանկարծ չփորձես»։ Նմանատիպ անխթան խոսքերը երեխային տալիս են ծրագրավորում, որ իր մոտ ոչինչ չի ստացվում, և նա անպիտան է, արդյունքը անինքնավստահություն։ Միջավայրի ներգործություն. Մարդու մոտ անինքնավստահությունը հիմնավորվում է շրջապատի անարդար վերաբերմունքի, կարծիքների, շփման մեջ ոչ խոսքային, բայց բովանդակային միմիկաների հետևանքով։ Հետևաբար յուրաքանչյուր ոք պետք է հիշի, որ նա անհատականություն է, տեղի չտա և չինքնակերտվի շրջապատի կարծիքի ներքո, չհամեմատվի և լինի ինքնատիպ։ ԶԼՄ. Բացասական տեղեկատվությունները ենթագիտակցաբար մեզ անընդհատ դեպի անձնային անկում են տանում։ Մենք սկսում ենք ընկճվել, վատ զգալ, վախենալ, կասկածամիտ դառնալ, և այս ամենի արդյունքում հոգեբանական հուզական մակարդակը մեզ սկսում է տանել դեպի անինքնավստահ մարդը։ Հոգեբանի դիտարկում. Անինքնավստահություն առաջին հերթին արտահայտվում է շփման վախից, քանի որ անհատը չի կարողանում արտահայտել իր զգացմունքները, պաշտպանել սեփական հետաքրքրությունները, հասկանալ մարդկանց, հաստատել փոխհարաբերություններ, անսահման քաղաքակիրթ է, վախենում է վիրավորել, ամաչկոտ և անհամարձակ է։ Որպեսի հաղթահարվի անհաջողությունների հանգեցնող անինքնավստահությունը, պետք է նկատի ունենալ, որ ինչքան շատ շփում, այնքան քիչ անինքնավստահություն։ Կենտրոնանալ բուն շփման վրա, այլ ոչ թե վախի կամ դրան բերող մտքերի։ Շփման ժամանակ կենտրոնանալ զրուցակցի, այլ ոչ թե սեփական անձի վրա։ Զրույցի ժամանակ անհրաժեշտ է խոսել հստակ և բարձր, նայել ու կնդրի աչքերին, մարմինը թողնել ազատ և ինքնաբուխ, բարձրաձայնել սեփական ցանկությունները, պահանջները և զգացմունքները, օգտագործելով «ես» դերանունը, ինչ որ բան խնդրելիս ներողություն չհայցել։ 10 խորհուրդ հոգեբանից. Սիրեք և հարգեք ինքներդ ձեզ։ Պարբերաբար զգացեք այն դրական կերպարը, որը ցանկանում եք կերտել։ Կենցաղային իրավիճակներում փոխեք ձեր վարքը։ Գովեք ձեզ ամենափոքր ձեռքբերման ժամանակ։ Շատ շփվեք։ Խուսափեք ինքնաքննադատությունից։ Մի համեմատեք ձեզ այն անսխալական իդեալի հետ, ում կերտել եք ձեր պատկերացումներում։ Մի կենտրոնացեք հնարավոր անհաջողությունների վրա, մեղքի զգացումն ու ինքնապախարակումն արդյունքի չեն հանգեցնի։ Մի դրեք ձեր առաջ գեր, պահանջներ։ Ամեն օր ձեր առաջ դրեք խնդիր և լուծեք այն ձեր հնարավորության սահմաններում։ Նյութի տեքստային տարբերակը կարդալու ուսումնասիրելու համար կարող եք գտնել սեղմելով հղմանը հոլովակի բնութագրի մեջ։ Շնորհակալություն հոգեբանին հիանալի նյութի համար։